Բարձրությամբ ինչ կտա սա մարզին եւ որքանով է կարեւոր սպորտային կյանքի համար։ Շնորհակալություն, ըստ իս չափազանց կարեւոր է մարզում ունենալ նման կառույց, նման ոլորտի զարգացման համար կարևորական հակառակորդի հանգույց, որովհետև տեսեք այսօր հատկապես երիտասարդությունը եւ ավագ սերնդի երեխաները հիմնական իրենց ժամանակ ծառայություններում համակարգիչների առաջ կամ զբաղվածությունից առաջանում են խնդիրներ։ Նման կառույցները նման շատ կարևոր են, որպես իրենք ավելի մեծ ուշադրություն դարձնեն իրենց առողջության վրա, սպորտի վրա, ինչը մի քանի տեսակներից շատ կարևոր է, մեկ այն է, որ երեխաները շեղեն բոլորից հայտնի իրենց ժամանցի վայրերից և կարևորեն այնտեղ ողջապեսած կարևոր մարդու Զունիքը նաև Հայաստանի դարպասը սպորտային նման կառույցներով մեսի չկա մեր չակերթավոր հարևաններին։ Իհարկե կա, մեսիջը շատ կարևոր է, հատկապես այս օրերին նմանատիպ կառույցների բացումը չափազանց կարևոր է, ինչը խոսում է, որ Զունիքը ողնաշար է, Զունիքը ուղիղ է, Զունիքը պետք է լինի ամուր, ու նմանատիպ ծրագրերը էլ ավելի են խորակուսում մարդկանց, իրենց երեք մտածեն, որ սա այն է, որ պետք է ապրեն, շնասնեն ու զարգացնեն։ Ժամանակին ասում ենք, որ Արցախն է մեր ողնաշարը, բայց ստեյության ունեցանք տարածքային կորուստներ, մտավախություն չունեք, որ Սյունիքն էլ է նույն վտանգի առաջ կանգնելու։ Եթե անհրաժեշտ լինի, մենք բոլորս մեր կյանքը կտանք ու պաշտպանենք մեր հայրենիքը։ Սյունիքը ամբողջությամբ պատրաստ է մենակցությունը ամեն քառակուսի մետրի համար, իր կյանքը տա հենց պաշտպանության նախարարությունը դրա անհրաժեշտություն դիտելու ու մեզ կասին մանրամասնենք բոլորս, միասին պատրաստ ենք եւ պատրաստ ենք ցանկացած սցենարի, եթե իհարկե պաշտպանության նախարարությունը դա պաշտպանության նախարարությունը ոչինչ չի ասում, ենք ընտրում չտանենք էլի թեմաները։ Չենք տանում, մենք ամեն օր չենք գալիս Կապան պարամարտպետը ասել։ Բնան չի ասում, բայց մենք հաստատություն ենք տարածել, որ այսօր Ադրբեջանը Ադրբեջանյան գերակայության ներքո է, հա, նույն Սերլիջը, նույն հենց Կապանի ընդհանրական եւ այլն։ Այս բնականաբար ցանկանում ենք ամենա, այսպես ասած, ցանկալի դա դիվանագիտականներ, բայց եթե կլինի անհրաժեշտություն, ապա ևս մեկ անգամ Սյունիքը կապակցում ենք պատրաստ։ Իսկ պարոն Մարսկը տամտանգա միջավայր ինչպիսին է Սյունիքի շուրջ, Սենլջի մասին պարտեստիկ չի խոսվում էլ, ադմինյանցին այնտեղից հերոսան մասին չի խոսվում, ինչու է այսպիսի իրավիճակ։ Արդեն հարմարվել եք իրավիճակին։ Դուք իշխանությունները, ձեր ղեկավարությունը։ Ես եւ վստահ եմ, ոչ մի հայ չի կարող հարմարվել այն իրականությանը, ինչ որ այսօր մասը դուք խոսում եք, Սևլիջը եւ մնացած բոլոր վայրերը, որտեղ կա ներխուժում, դա չի կարող իրականությունը, ցանկացած հայ պետք է միշտ մտածել, որ պետք է ինքը հետ գնա այնտեղ, որտեղ ինքը եկել։ Եվ այդպես եմ մտածում ես, այդպես եմ մտածում վստահեմ Սյունիքի մարզի ցանկացած քաղաքաց։ Իսկ Եվրոպական միության դիտորդական խմբի գործունեությունը, դիտարկումները ինչ օգուտ են տալու Հայաստանի, այդ ադրբիացին Հայաստան տարածքում հեռացնելու հարցում, ինչո՞ւ քաղաքական ինչ կոմպոնենտ կա այդ հարցում, նա ռազմական առումով չնարարվում։ Ձեր կողմից նշված դիտորդական առաքելություն իրականացնող խմբի մասին որևէ բան չեմ կարող ասել։ Պարոն Մարտպետ, նշեցիք, որ Սյունեցին Սյունիքը պատրաստ է անգամ կյանքի գնով պաշտպանել, հա, իր տարածքը, ինչու Սևլիջի դեպքում այդ չարվեց դա եւ ինչու չպաշտպանվեց Սևլիջը։ Լսեք, մենք խոսում ենք մի բանի մասին, որը որ զինվորներն են, հա, այսպես ասեմ, երբ որ ասում ենք մենք, եթե կգտնի պաշտպանության նախարարությունը, որ կա անհրաժեշտություն, ես վստահ եմ, որ տեղից, Գորիսից, Տաթևից, Սիսիանից, բոլոր թիկ պատրաստ են
ուղղակի մենք պետք է տեսնենք թե ինչ է ասում մեր պաշտպանության նախարարը, ինչ են ասում մեր գեներալները, մեր սպաները, մեր զինվորները, մենք չենք կարող լինելով քաղաքացիական անձինք թելադրենք թե ինչ անի զինվորը, երբ որ ինքը 24 ժամ կանգնած է այդտեղ։ Եթե կլինի դրա կարիքը, վստահ եմ յուրաքանչյուր սյունեցի ձեռքը տանել զենքը եւ պաշտպանի իր հայրը։ Պահ Ուկասյան, դուք որպես իշխանության ներկայացուցիչ այն պահը, այսպես ասեմ, հաղթահարվելը, երբ օրինակ իշխանության ու Սյունիքի ընդդիմադիր համայնքապետերի միջև տարաձայնություններ կային, հիմա դուք որպես մարդպետ աշխատում եք համայնքապետերի հետ։ Ես որպես մարդպետ աշխատում եմ բոլոր համայնքապետերի հետ, բոլոր համայնքապետերի հետ, շատ ջերմ և գործընկերայի և ընկերական հարաբերություններ, ինչը ես կարևոր եմ ինձ առաջինից օրվանից բոլորի հետ հանդիպել ենք եւ միասին որոշել ենք, որ Սյունիքը հատկապես այսօր պետք է լինի միասնական, որովհետեւ դա այն նախապայմանն է, որը մեզ անհրաժեշտ է, որպեսզի դիմակային, իսկ եթե անհրաժեշտ լինի, պետք է Սյունիքի խոսքը ասի ցանկացած մեկին, որ ներխուժի Սյունիքի տարածքը։ Դրա ամենակարևոր նախապայման մենք լինենք միասին։ Ինչի համար է շնորհակալություն բոլորին, բոլորը միաձայնությունները, որ մինչ օրս այդպես գնում ենք ձեր ձեռքի տված, փորձելով ամեն ինչ անել, որպեսզի լինենք համար։ Սա ինձ համար չափազանց կարևոր է, սա ինձ համար կարևորագույն չէ։ Պաշտպանության մեկ դեր որ այսօր է Վերձորի ճանապարհի փակման հետ բազմաթիվ ընտանիքներ երեխաներ կան Սյունիքի մարզում։ Նախ նրանց ինչպես է տեղավորել, ինչ խնդիրների առջև են նրանք կանգնել և առհասարակ Վերձորի ճանապարհի փակումը հաղ կապը որ կտրվել Արցախի հետ Սյունիքի մարզի համար, բացի առաջին անվտանգային խնդրից, այլ ինչ խնդիրներ է ապրել այս ընթացքում, թեկուզ լինի տնտեսական։ Այս որ հատկես ճանապարհը բնականաբար մենք մեր համանքում որտեղ որացակետն է ունեի խնդիր, բնականաբար մարդիկ ուզում են վերադառնալ Արցախ չէի կարողանում, մարզպետարանից 6 հոգի ղեկավար անձնակազմից իմ հանձնարարությամբ տեղափոխվեց այնտեղ և մարզպետարանի համայնքապետարանների չկա որևէ հայտնի Արցախի բնակիչ, արցախցի, ում մենք չենք հոգացել իրենց թե գիշերակացի, թե սննդի, թե առողջապահության և այն բոլոր խնդիրները, որոնք որ մեզ հայտնի են դարձել, մենք բոլորս միասին այդ խնդիրը լուծում ենք մինչ այս պահը։ Բնականաբար դա ամենափոքր լուծումը կարող է Արցախի համար, միևնույն ժամանակ բնականաբար ճանապարհի փակումների ինքնուրույն բացասական ազդեցություններ ունենում թե Սյունիքի, թե Հայաստանի, թե Արցախի համար, իհարկե ինչ մասին է խոսքը, և նույն երեխաները, ովքեր որ մնացել են Գորիսում, վստահ եմ, որ դուք տեղյակ եք, դեռ ամեն մի ընտանիք առանձին պատմություն է, և ճանապարհը ճանապարհի վարկյան առաջ բացումը չափազանց կարևոր է։ Պաշտոնական մի հարց ունեմ։ Պարոն Ուկասյան, սեպտեմբերի 13-ի Ադրբեջանի ագրեսիայից հետո ամիսներ շարունակ անգամ տեղացիներ են փաստել, որ ներքին հանդում չի եղել քաղաքացական կյանք։ Տեղեկություններ են ստացել, որ Արցախ հայկական կողմում ունի առաջխաղացում դիզայն և մարզպետարանն էլ իր պաշտոնյաների սոցցանցերում ֆոտոներ, լուսանկարներ և այն ամանորյալ, որ մարդիկ այնտեղ են քաղաքացիական կյանքը վերականգնվել է բարեբախտաբար, անգամ դիկին հասմիկներով առաջին արձագանքեց, որ ներքին հանդիպը գերեզմանատունը դիտարկում է ճշտամի։ Հիմա հարցս հետևյալն է. Արդյոք լիարժեք վերականգնվել է քաղաքացիական կյանքը ներքին հանդուն, մասնավոր նաև Սրաշեն բնակավայրում, և դիրքային ինչ վիճակում ենք այս պահին, արդյոք ճշնամի պարբերաբար թեկուզ դիրքային դիրք ունենում է խախտումներ, որոնց մասին դեռևս ոչ այդպես մատոնապես խոսում ենք։ Մեկ հարց էր, մի շատ հարցեր էին, իհարկե ոչ, ներքին հանդում, ես վստահ եմ, որ դուք էլ գիտեք, ես վերջերս եմ խոսել դրա մասին, որ ներքին հանդում չի կարող կյանքը բնականոն, քանի դեռ Ադրբեջանը ունի ներխուժում և այն շատ մոտ է բնակավայրին։ Ինչ վերաբերում է, որ ամանորին այնտեղ մարդիկ, այո, ես գիտեմ, որ և համայնքի ղեկավար, և մարզպետարանի ղեկավար անձնակազմից ամանորի գիշերը ես 30-ին եմ եղել, ամանորի օրը եղել է ներքին հանդում, և այո, ուրախացել են ներքին հանդում, և այո, դա շատ կարևոր է, որ ներքին հանդի բնակիչը ամանորի գիշերը, այո, ինքը ամենամեծ իրավունքն ունի,
այդ օրը նշել, այդ օրը մաղթել, որ իրենց խնդիրները կլուծեն։ Ամենաշատ թե բարոյական, եւ թե բոլոր իրավունքներ ունի ներքին հանդի բնակիչը։ Ինչ վերաբերում է բնականոն կյանքին, բնականոն չէ, մենք բոլոր հարցերը ինչքան հնարավոր է, թե որպես ունենք մարդ, եւ թե որպես հայ, ինչքան կարողացել ենք օգնել ենք, որ ասում եք տիկին հասմիկը, ոչ միայն տիկին հասմիկը, յուրաքանչյուր հայ ու եղել է ներքին հանդում 13-ամյա դեպքից հետո ամեն ինչ տեսել, այն ինչ որ տեսնում ենք բոլորը։ Լավ չի իհարկե, բայց ներքին հանդի բնակիչները շատ խիզախ են, որ մնում են այնտեղ ու իրենք ունեն բոլորի ծառայությունը։ Գիտեք, երբ որ իրավիճակը շատ ծանր է, էլ ավելի ծանր ներկայացնել է, դա իհարկե անցանկալի է, որովհետև դա նախ եւ առաջ հարգալից չէ հենց բնակիչների նկատմամբ եւ այն զինվորների նկատմամբ, որոնք հենց հիմա կապված են ներքին հանդի դիրքերին։ Իհարկե վիճակը շատ ծանր է, բայց ավելի ծանր դարձնելը չեմ կարծում, որ դա ինչ-որ հաստատ դա մեր բոլորիս օգնի չէ։ Պարոն Ղուկասյան, ներքին հանդի բնակիչներին բնականաբար իրենք խիզախ են, ես միշտ եմ վստահ եմ, որ դուք եք ընդդեմ աճակակի եմ այցելում, իրենց հետ շփվում, խոսում եւ Պարոն Ղուկասյան, պաշտոնական Երևանը դժգոհություններ ունի ռուսական ռազմական ներկայությունից։ Դուք ինչպես եք վերաբերում, մասնավորապես Սյունիքում, հա, ռուսական, այսպես ասած, ուժային կառույցների ներկայացվածության ռազմական նկատի ունեմ։ Ես կարծում եմ այդ հարցին պիտի պատասխանի պաշտպանության նախարարությունը։ Իհարկե բոլորս գիտենք, որ Ռուսաստանի Դաշնության սահմանապահ քաղաքազորքերը գտնվում են Սյունիքի մարզի որոշ հատվածներում, եւ եթե որևէ արձագանք չկա, կարծում եմ, որտեղ ես տեղյակ չեմ, հա, կոնկրետ իրենք ինչով են զբաղվում, դա իմ կոմպետենցիայի մեջ չի, կարծում եմ ճիշտ կլինի կամ ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերից կամ պաշտպանության նախարարությունից ճշտել, հա, մանրամասներ, թե որքանով են լավ կամ վատ իրականացվում իրենց աշխատանքները, որևէ, այսպես ասել, դժգոհություն կամ ինչ-որ մի բան ինձ դերակատարություն անացածը խնդրում եմ ճշտել պաշտպանության նախարարություն։ Բայց այսօր մենք բոլորս ցույց ենք շատ կարևոր բան, որ նույնիսկ այսօրին Կապանում, մարզ կենտրոնում հնարավոր է այսպիսի մեծ բաներ ստացել կենտրոններ, ու ես ինչպես հասկացա, ամենամեծն է Հայաստանում, ամենաժամանակակիցն է Հայաստանում։ Սա շատ կարևոր է, որովհետև սա ևս մեկ անգամ ապացուցում է, որ անկախ իրավիճակից մենք շարունակում ենք կառուցել։ Նույնիսկ սեպտեմբերի 13-ին և 14-ին բոլոր շինարարական աշխատանքները բացառությամբ երկու կազմակերպության բոլորը շարունակել են իրենց աշխատանքը, ինչի համար շնորհակալ եմ։ Ղուկասյան, դրանից մի հարց ցակել, այդ բնակավայրերի մի հատվածները շուտ մոտ ամբողջ մարդիկ իրենց բնակավայրերը կորցրել էին 2020-ին, արդյոք հիմա ունեն հնարավորություն այդ կառուցման փուլում էր շենքեր կային, ինչ փուլում են, ինչ տեղ է։ Վերջինս եմ եղել շրջանում ռազմական կառավարման հետ, ավարտական փուլում են, բայց կոնկրետ չեմ կարող ասել երբ ավարտի, բնականաբար ծնները դրա համար շինարարական աշխատանքները կդանդաղ են, բայց շատ շուտով բոլոր ընտանիքները կգան մեկնարկում նոր կառուցմանները, և վերջերս հետամանքի ղեկավարը խոսել այնտեղ, ևս մեկ այլ ծրագիր կլինի, որոնք բաց կլինի շուրնուկում նոր բնակարանը Շնորհակալ եմ։